Գիտեք, խոսելու շատ բաների մասին ենք խոսում, որովհետև մեր շփումները շատ ազատ են։ Ես պիտի ասեմ, որ այդ մասին խոսվել է եւ բազմաթիվ անգամներ ենք խոսել, որ եթե Հրազդանի ջեկը համարում է Ռուսաստանի սեփականություն, ապա ինչու այդ ջեկին մատակարարվող գազի գինը ռուսական ներքին գնով չի հաշվարկվում։ Սա բազմաթիվ անգամներ ենք ասել, սա քաղաքական լուծում պահանջող խնդիր է եւ կարծում եմ երկու նախագահների Հայաստանի եւ Ռուսաստանի նախագահների ձեռք բերելիք համաձայնության արդյունքում կարող է դա իրականություն դառնալ։ Կամ գոնե ասենք այն գինը, որ մենք $165 սահմանի վրա արդեն գազը գնում ենք որպես Եվրասիական տնտեսական միության անդամ պետություն, գոնե այդ գնով ասենք Հրազդանի ջեկերին մատուցվի այդ հոսանքը գազը այդ գնով նրանց տրվի, իհարկե դա փող հաշվարկվելով, որովհետև ռուսական կողմը պիտի ասենք այդ բանին համաձայն լինի եւ այս պարագայում մենք կարող ենք ջեկերից համեմատաբար էժան հոսանք վերցնել։ Մյուս ուղղությունը, որը մեզանում կտրուկ կերպով կբերի էլեկտրաէներգիայի գնի կայունացման կամ առավել եւս իջեցման, դա այն է, որ մենք Երևանի ջեկի երկրորդ հերթը պիտի կարողանանք կառուցել, որի մասին բազմաթիվ անգամներ այստեղ ենք ասել, դա կհանգեցներ նրան, որ մենք իրանական կողմից արդեն կստանայինք ոչ թե 1 խորանարդ մետր գազ, նրան փոխանցեինք 3 կիլովատժամ էլեկտրոէներգիա, այլ կստանայինք 3 խորանարդ մետր գազ, կփոխանցենք 9 կիլովատժամ էլեկտրոէներգիա, իսկ ֆիզիկական առումով մենք իրանական կողմին անցած տարի տվել ենք 1.2 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա, իսկ 400 միլիոն կիլովատժամ բաշխի ցանցերին տրվել է այդ էլեկտրոէներգիան ցածր գնով եւ դա է եղել երկար ժամանակ այն զսպող իրողությունը, որ գները չեն բարձրացել։ Հիմա եթե մենք կարողանայինք իրանական կողմին ավելի շատ հոսանք տալ, ունենալով էներգոբլոկի Երևանի ջեկի երկրորդ էներգոբլոկի կառուցումը, որը ճապոնացիները պատրաստ էին մեզ, հիմա էլ գուցե պատրաստ են $400 միլիոն վարկ տալ երկրորդ էներգոբլոկը կառուցելու, դա 1.5-2 տարում կկառուցվի, եւ այս պարագայում մենք կարող ենք բաշխի ցանցերին տալ ոչ թե 400 միլիոն կիլովատժամ ինչպես հիմա, այլ 1.2 կամ 1.5 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա ցածր գնով եւ սա մեր էներգետիկ հաշվեկշռում բավականին լուրջ դրական տեղաշարժեր կառաջացներ։ Այս քայլերը չեն կարել, բացի դա երկար խոսվում է, որ տեսեք մեղրու հեկը կառուցում են իսպանացիները, իրանցիները, ինչու մենք այդ հեկի կառուցմանը չէինք մասնակցում կամ գուցե հիմա պետք է խոսել այն մասին, որ մենք համատեղ ուժերով կառուցենք, որպեսզի հոսանքի մի կիսով չափ հոսանքը մենք ստանանք, կամ շնողի հեկը, որը կառուցվում է եւ կպիտի կառուցվի, եւ մեկ է Լորիբերտի։ Այս բոլորը միասին մեզ կարող էին ապահովել 600-ից 700 միլիոն կիլովատժամ, այս երեքը միասին էլեկտրոէներգիա, որը բավականին ցածր սակագնով կարող էր ստացել, որովհետև դրանք հիդրոէլեկտրոկայաններ են, սրանք ռազմավարական տեսանկյունից կան ծրագրերում, բայց կոնկրետ քայլեր, ներդրումներ այս ուղղությամբ ցավոք սրտի չեն արվում, որպեսզի արագ կերպով սրանք գործողության մեջ մտնեն։ Էներգետիկան դա լոկոմոտիվն է մեր տնտեսության, եւ եթե մենք չունենանք շարժուն եւ հստակ գնացող լոկոմոտիվ, մեր տնտեսությունը չենք կարող այդ լոկոմոտիվին ամրակցել։